Սարվիչնգել տանջվում մարը կարյակով կալաշը թողաց Հայնց ես է որ սպայն, լի եմ չորսով Ով, ով Հաչելիա, ինչ խոսք, Հաչելիա, երկալան, իշկա չկա աղպրժան Բուստերը վեկալան, կապսիքի կեսը վեկալան կաղպրժան Գրանտը վեկ Այկ կարա լսեց, հա Բո, տարը լավ հետա կրքիր է սիրում է ոպա բրոտ կայն էլի հորը յորշլ եմ ուրեն հորը սարով հորսը վակերը ծակում արա հորը սարով հրեսը կվակերը ծակում լավ տեմ լու ոնց ասեց հալու ապեր Եսը կոյակը տակեցի, վերջը Հայք, վայ հորը սարև Հայ արա, այ աղպեր Վայ արա Սենցն էլի պաղսոն են խաղում Մենք լավ երջլ մեն վեկալ ենք, եսը ներկա ջայնս կպում Հայնքը Սղավտուն իրակեր ծակել է, ջոգիս աղպեր Լուրջ խաղացով աղպեր Ну, брачу. Боти мека. Хорош, купав. Արա ես ինչ դարդ խաղթով էս ես ինչ դարդ խաղթով էր արա հորը սարը ոնս կպնենք էլ ես ես ինչ նեղ մաջարին զանգեցին բարձամ լկրներեք ժողնեմ Արա ես ինչ բոտերի հաղթով էս հորը սարը Sen King Zoom. Cool, let me make aura. It's a botcher. I'm a damage. Super. Պախ կվավ Հում է դել է կրակում, կայն է կրակում, թե ում էր կրակում Բոտա թե չէ Հուզես Հելո կլե Հանդը մի օքել կայս դարմնեջ, ախ բեր Հազիր արսական խարսող շարսին Վեկտորով ու եմ 24-ն ախաղում Հետա կրքիրա Այ կուարա Ուղ Ես ավտոնի դիտի պրգեց, հորը սարվ Ով ա կրակոն Հա հեն արա Լկտիքիլեր համաձայն եմ, լկտիքիլեր
Lıktakiler. Şu an lıktakiler. Daha mı isteriz Han? Zaman isteriz. Evet, kuartası açık sıkıysa ya bu. Başka çimler mi değilse mi Yahmet? Bakın hiç yaptı. Yahmet. Sıkan hard sonra bir galor hedefinse spanner. Yahmet. Şimdi al numara. Hala versiyon yapıyor. Ura versiyon için ne mi damage o versiyon elleri var daha. Hop. Ben o kadar aradıkam. İmeyer vesim şevime granatı onu çekse tesi tuhak. Vay orası arabesi. Vay siyana. Are si dachas lervelo estamech, are si horos sare. Na chen don zona em chartan. Un na angarum a eti, kamel e khote etel kam semte parkatsa. Cho es kam stel lervan principi helvor. Jart che es asen kes uzbek asen kes komis duzga. Söz ki ver şey yapıyor. Oo. Ne yapıyor şu düzgalı zaman? Tay aray. Yes, bir yapıyor şu zaman. Ошибка, брат, ошибка. Sanki sokmak. Açılıyam, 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 açılıyam.